Հայաստան դառնում բացված հակակոմունիստ դատարանում շարունակվում է ԿԴ 0173024 իրականացրած քննությունը ուստի հազարավոր ծնունդներից օգտվելու ներկայացրած դատական Հովանեսյանը, Արմեն Գևորգյանը, նախագահ Արմեն Գևորգյանը, պաշտպաններ Արամ Վարդավանյանը, Արամ Օլեյանը, Արամ Մեժմենյանը, Միրամ Պողոսյանը, Լուսինե Սարգսյանը. Դատական միստի մասին նաև ծառուստվել են հնով 112 տոզորներ և 5 տոզորներին ներկայացուցիչներ, դատական միստին ներկայացրել են տոզորներ Անդրանիկ Գևիկյանը, Վաճակամ Պարմանյանը, Սարգիս Քրոյանը, դատական միստին ներկայացրել են թարգմանիչ Դիանա Կարապետյանը, ինչպես նաև ներկայացրել են դատականչուսների ներկայացուցիչներ. Դատական միստին չեն ներկայացրել մեղադրյալներ Ռոբերտ Քոչարյանը, Սեյրան Օհանյանը, Յուրի Խաչատուրովը և Սեյրան Օհանյանը պատճառ ծանուցված են, քանի որ գտնվել են դատական միստերի դահլիճում, իսկ Ռոբերտ Քոչարյանի ծանուցագիրը վերադարձվել է դատարան չպահանջված նշումով։ Շնորհակալություն, եթե դատավարության մասնակիցները առավոտություն չունեն, շատ մարդիկ կարծո շատ մանից նյարդայնանան, բայց պետք է զսպարձում տսարել։ Դատավարության հագետի մասնակիցներ, հանրային մեղադրողներ, ինչ դիրքորոշում ունեք, չներկայացած մեղադրյալների պայմաններում դատական միստը շարունակելու և հետաքրքրելու հնարավորության վերաբերյալ։ Մենք Վարդյան, ինչի վերաբերյալ դատարանի գործողությունների շնորհակալություն, պատվաշան դատարան ինքս ստացել է իր ծանուցակի դատարանից, որտեղ որ երետեղ հիշատակված չէր մեղադրյալ Ռոբերտ Քոչարյան պարապապակցությունը։ Նախորդող դատական նիստում նաև դատարանը ուղիղ արձանագրեց, որ Ռոբերտ Քոչարյանի դիմելիս չի օգտագործվում մեղադրյալ եզրույթ կամ պարապապակցություն։ Այս պայմաններում ինձ մոտ հարց է առաջանում առաջին նիստերի քարտուղարը, ինչով է պայմանավորված, որ մեղադրյալ Ռոբերտ Քոչարյան ձևակերպումն է օգտագործվում, այն պայմաններում, երբ ծանուցակրի բովանդակությունից եթե չեն սխալվում, այնպիսին պետք է լինի նաև դատավարության այլ մասնակիցներին երկու արդյունքը, որ մեղադրյալ բառը չկա։ Նաև ինձ համար անհասկանալի է, թե ինչպես ասեց, որ դատարանը ևս օգտագործեց մեղադրյալներ եզրույթը, կորին հարգանքով պարոն Գևորգյանի նկատմամբ, բայց մեկ այլ մեղադրանքով դեռևս մեղադրյալի դատարական կարգավիճակ ունի միայն պարոն Գևորգյանը։ Եվ կարծես դա նախորդ դատական նիստին ևս որոշակիորեն առնվազն անհամաձայնություն դատարանից ևս չի ինքս։ Այդ իմաստով առարկում են դատարանի նախագահովի գործողությունների դեմ, ինչպես նաև կրկին մեր մտահոգությունն են բարձրացել, թե ինչպես ստացվեց առարկություն, մտահոգություններ պետք չի։ Դե բոլոր դեպքերում արձանագրենք այնքանով, որ նիստերի քարտուղարի գործողություններ այնքան են հասկանալի։ Ավարտեցիք, դատարանը չի ընդունում ձեր առարկությունը, կարող եք նստել։ Իսկ ինչ վերաբերում է զարմանքին, դատարանի համար էլ առնվազն զարմանքի առաջացնում, թե Ֆիլեսիջ քրեական գործով դատական իստի հրավիրված փաստաբանը ոչ կարելի միջնորդություն ներկայացնել, իհարկե դրանք համաձայնում են։ Խնդրեմ հարգելի հանրային մեղադրողներ, ուսում ենք որոշումը, ինչ կարծիք ունեք։ Խնդրեմ նաև դիրքորոշմամբ հայտնեք, թե արդյոք նաև հարկադրանքի միջոցներ իրավելու միջնորդություններ ունեք, չունեք։ Ունենքով նախատեսված դեպքի։ Այս պարագայում ունենքով նախատեսված որևէ դեպք չկա, որը հնարավորություն կտար մեղադրյալների չմոռանալ դատական նիստը։ Նաև ինք է պարտականի միջոց դատարան ներկայացնելու համար որոշում կայացնելու,
ուստի միջնորդում եմ պաշտպան ստանոստված մեղադրյալների հարկադրաբար դատարան ներդրաստելու մասին որոշում դրացել։ Եվ մյուս կողմից պաշտպան ստանոստված չմինելու լիական դինելու հանգամանքը այս գործի պարագայում քիչ խնդրահարություն, քանի որ հանրային ընչեղությունը եզրափակում ունի և իմ համար զարմանալի է, որ նախագահներից որևէ մեկը դեռ ministeri կառուցում չի եղել, դատական ըստի տեղի և ժամանակի մասին չկարողանար տեղեկանալ և իմանալ։ Այդ առնդրեց դա պետք է դիմադրի դատարանը, արդյոք այդքան պաշտպանությունը վեր պայմաններով հնարավոր է արդարանքի միջոց կիրառել, թե ոչ։ Արմեն Վանիսյան, իսկ տեղեկություն ունեք, ձեր մտածմունքները ինչի՞ չեն դատարան ամենատիպես գրություն չի ստացվել չներկայացնել։ Ժառանգական լիստին չի ներկայացել աշխատանքային ծառայողություն պայմանավորված, ինչը դատական լիստը շարունակելու գործը ոչնչ չէ, եւ ին տեղեկություններով ապի մեջ են գրել միշտ դատական լիստը սկսել է ամենահավանականությամբ դատական լիստի ընթացքում կմիանալու։ Չափտա։ Բանգեվտան Ամառնատական դիսկուսիան գործընկերոջը դիրքորոշումը մի հավելումով կապված պատական ընթացքում Պաշտպան Վարդևանյանի ռեպլիկի հետ ուզում եմ վերհիշեցնել իմ գործընկերոջը, որ հեղափոխանքի կողմը ներկայացնում են արհեստավարժ և մանումած իրավաբաններ նախագահական աշխատանքի աճիստի փորձառությամբ, որ պատկերացրեք, որիշը կարում է կարգան և մեկնաբանում և ուշման կարի կասմություն ստում և այն պայմաններում երկու կողմից որին մեկի չներկանալ է դիտարդ նրան հարկելի, ուսում եմ խորը համուզվածություն ձևավորել բոլորի մոտ, որ մեղադրանքի կողմը կարող է և վիճակի է իր դատավարական վարձակիցը ամենատարբեր օրենքին համապատասխան և համապատասխան միջնորդությունները ներկայացնել ինքնուրույն։ Շնորհակալ եմ։ Հարգելի ուժողներ, ես կողմ եմ արգադրում եմ իր քրոշմանը, երկրորդ ես ուզում եմ ասել, որ դեր քոչարյան մեղադրյալ չէ, ուրեմն ես աստված եմ։ Շնորհակալ եմ։ Դուս ուժողները